Լինում է չի լինում միմիջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը երբեմն իրեն երջանիկ էր զգում, երբեմն հաջողակ, ինչպես բոլոր նորմալ մարդիկ։ Մեր հերոսը մի առանձնահատկություն ուներ, նա չէր սիրում վերացական գաղափարներ, փոխարենը սիրում էր շոշափելիություն, ուսա վերաբերում էր նաև հավատին, թեև դեռևս դպրոցից փորձում էին սերմանել հավատ այնպիսի վերացական գաղափարների նկատմամբ, ինչպիսին օրինակ պայծառապագան էր, այդուհանդերձ շոշափելիության պահանջը շարունակում էր մնալ առաջնային։ Հավատ բառը մեր հերոսն ասոցացնում էր նախ եւ առաջ Աստծո հետ։ Իր կարծիքով ինքը շատ հարթ եւ հաշտ հարաբերություններ ուներ Աստծո հետ։ Ճիշտ է, այդ հարաբերությունների հիմքում ընկած էր այն պատկերացումը, որ Աստված նպաստում է հայապահպանությանը եւ մեր հերոսից պահանջում է, որ իր հանդեպ սերն ապացուցի ժամանակ առ ժամանակ եկեղեցիներում մանվառելով, բայց դա էական չէ, որովհետեւ Աստվածն ամենավերացականն էր, ինչին հավատում էր միջին վիճակագրական մեր հերոսը։ Հավատում ես, ես հավատում, ախ ինչ անեմ ես, անտարբեր քո հայացքի մեջ ափոխ եմ ես, այս աշխարհի ծաղիկները նա լինում եմ քեզ, հավատում ես, ես հավատում, ափոխ եմ ես, հավատում ես, ես հավատում, ափոխ եմ ես։ Աստծո հավատին շատ նման էր մեր միջին վիճակագրական հերոսի վերաբերմունքը մշակույթի հանդեպ։ Մեր հերոսը վստահ էր, որ մշակույթն է պահպանում ազգը, բայց քանի որ ինքը, հերոսը, գրեթե չէր շփվում այդ մշակույթի հետ, չէր կարդում, չէր լսում, չէր նայում, այլ միայն հավատում էր այդ մշակույթի զարմանալի ուժին, ապա ստացվում էր, որ մշակույթը ևս Աստծո պես է, որ անտեսանելիորեն պաշտպանում է իրեն հավատացողներին։ Անտեսանելիության մյուս ֆենոմենը վերաբերում էր ապագային, քանի որ ապագան հնարավոր չէր շոշափել, չափել եւ այլն, մեր հերոսը միշտ ներկան նախընտրում էր ապագայից, որովհետեւ ներկան հավատ չէր պահանջում, եւ քանի որ ներկան քիչ թե շատ շոշափելի էր, միջին վիճակագրական մեր հերոսը գրեթե միշտ նախընտրում էր ներկայի քիչը ապագայի շատից, իսկ ամեն նման ընտրությունից հետո ավելի շատ էր հպարտանում ինքն իրենով։ Հավատում է միջուկես, հավատում է երազներին, հավատում է այսօրվան, հավատում է ապագային։ Միջին վիճակագրական մեր հերոսը անկախ իր սոցիալական վիճակից մեծ հավատ ուներ առայն, որ ինքը փրկության կարիք ունի։ Ընդ որում հիմնական համոզվածությունն այն էր, որ փրկիչն իրեն պետք է օգնի առանց իր մասնակցության, նույնիսկ առանց իրեն հարցնելու։ Սա իհարկե որոշ հարցեր էր առաջացնում, բայց հիմնական առաջացրածը հիասթափությունն էր։ 30 տարի է խոստանում, ո՞ւմ հավատաս։ Ոչ մեկին։ Բացարձակապես։ Իրանց համար են անում սաղել։ Հավատը կորել է, 30 տարի է կորել։ Ինչպես արդեն նշեցինք, մեր հերոսը բավականին անտարբեր էր վերացականության նկատմամբ, ոչ թե չէր հավատում, այլ ավելի ճիշտ հիմնականում չէր էլ մտածում այնպիսի բաների մասին, ինչպիսին էին ազնվությունը, արդարությունը, բարությունը, բարեկրտությունը։ Մեր հերոսը միշտ նյութականի կողմնակից էր, նույնիսկ այն, ինչ թվում էր, թե պետք է ընկալվի որպես հոգևոր ժառանգություն, օրինակ միջնադարյան ձեռագրերն ու հին գրքերը, նախ եւ առաջ ընկալվում էին որպես նյութական հարստություններ։ Բայց մի կարևոր առանձնահատկություն էլ կար։ Ինչքան մեր հերոսի նյութական վիճակը բարդանում էր, այնքան ավելանում էր հոգևորի հանդեպ հավատը, այնքան վերացականությունը մեծ տեղ էր զբաղեցնում։ Օրինակ, պատերազմի ժամանակ սկսում էր հավատալ խաղաղությանը, իսկ քաոսի ժամանակ կարգ ու կանոնին։ Գիտես նաև արշալույսի ճաճանչների սկի քողի տակ հուսալից դուսիրա կտարապես և վշտերի չես հավատա։ Հավատը մեր միջին վիճակագրական հերոսին բնութագրելու համար շատ բարդ ցուցանիշ էր, որովհետև հակառակ շոշափելիության հանդեպ մշտական պահանջին երբեմն նաև հակառակ նախասիրություններ էր դրսևորում, օրինակ չէր հավատում պետությանը և նրա ինստիտուտներին, բայց հայրենիքը երբեք հավատի պակաս չէր ունենում։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։